Ողջույն, Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ինստիտուտի ուսանողական գիտական ընկերությունը մեկնարկում է ոդքասթների նոր շարք, նպատակ ունենալով ֆիզիկայի արդիական թեմաները ներկայացնել բարձր եւ հետաքրքիր զրույցների միջոցով։ Այս նախաձեռնությամբ մենք ձգտում ենք ֆիզիկայի ժամանակակից թեմաները դարձնել հետաքրքիր եւ հանրամատչելի, միավորելով ուսանողներին, գիտնականներին եւ ինչպես նաեւ ֆիզիկայով հետաքրքրող մեր լսարանին։ Այսպիսով, մեր հաղորդման առաջին հյուրն է Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ինստիտուտի կոնդենսացված վիճակի ֆիզիկայի ամբիոնի վարիչ, ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աշակ Վարդանյանը։ Բարև ձեզ, ուրախ ենք մեր հրավերը ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերքի համար։ Պարոն Վարդանյան, մի փոքր պատմեք ձեզ մասին, ինչպես ընտրեցիք այս ուղղությունը եւ ինչ է նանոֆիզիկան։ Ըստ էության դա մի ամբողջ կյանքի պատմություն է, իմ կյանքի պատմությունն է դա, որովհետեւ ես երբ երրորդ կուրսի ուսանող էի, կուրսային աշխատանք ընտրեցի պրոֆեսոր Ալբերտ Կիրակոսյանի մոտ, հաջորդ տարի նորից կուրսային աշխատանք, հետո ավարտական աշխատանք, դիպլոմային աշխատանք, որոնք նվիրված էին այսպես կոչված չափային քվանդացման երևույթներին։ Եվ դա ըստ էության 70-ականների վերջերին Հայաստանում արդեն արմատավորվող նանոֆիզիկայի ուղղություններից մեկն էր։ Եվ այդպես ես հայտնվեցի, կարելի ասել, նանոֆիզիկայում։ Հետաքրքիր ասել, որ ես որևէ այլ ուղղությամբ այլևս չեմ զբաղվել։ Նույնիսկ ես իմ սենյակը չեմ փոխել, ես ամբողջ համարյա 50-ամյա իմ աշխատանքային գործունեության ընթացքում։ Ես զբաղվել եմ այդ մասնագիտությամբ եւ հուսով եմ, որ որոշակի հաջողություններ ունեմ այս ոլորտում։ Նանոֆիզիկան հետաքրքիր գիտություն է։ Դա միկրոաշխարհի ֆիզիկա է։ Նանոֆիզիկական օբյեկտները նանոչափային օբյեկտներ են։ Նանոչափը պատկերացնելու համար կարելի է օրինակ պատկերացնել միլիմետրը 1 միլիոն մասի բաժանված չափ։ Այդ աշխարհում տեղի ունեցող երևույթները նանոֆիզիկայի ուսումնասիրության առարկան են։ Որում այդ երևույթները չափազանց հետաքրքիր են։ Հետաքրքիր են ոչ այն պատճառով, որ մեզ համար շատ դեպքերում նույնիսկ մեր մակրո աշխարհի ընկալումների ֆոնին ընկալելի չեն, այլ նաև այն պատճառով, որ այդ երևույթները բացում են կիրառությունների շատ մեծ հնարավորություններ։ Եվ այսօր կարելի ասել նանոֆիզիկան ֆիզիկայի ոլորտում հաղթարշավ է իրականացնում։ Այս ոլորտում ներառվում են հսկայական քանակությամբ մարդկային, ֆինանսական, նյութական ռեսուրսներ։ Պատճառը շատ պարզ է։ Ուղղակի այս ոլորտում սպասելիքները, հեռանկարային հաջողությունները, որոնք ծառայելու են մարդկությանը, շատ մեծ են։ Եվ դա պատահական չէ։ Ես ուզում եմ ասել, որ նանոֆիզիկայի այս հաջողությունների կանխագուշակումը պատկանում է, կարելի ասել, ֆիզիկայի խոշոր մարգարեներից մեկին, Ռիչարդ Ֆեյմանին, որը դեռևս 50-ականների վերջերին անցյալ դարի ասաց այնտեղ ներքևում շատ տեղ կա։ Շատ հետաքրքիր բովանդակալից նախադասություն է դա։ Այնտեղ ներքև ասելով ինքը հասկանում էր հենց այդ նանո աշխարհը, այդքան փոքր աշխարհը, եւ այս խոշոր մարգարեն ֆիզիկայի արդեն տեսնում ու կանխատեսում էր, թե ապագա սերունդներ, ապագա ֆիզիկոսները, տեխնոլոգները ինչերի կարող են հասնել։ Ես երբ սկսեցի զբաղվել, մեզ համար դա ավելի շատ հիմնարար ֆիզիկայի ուղղություն էր առանց մեծ հեռանկարների կիրառական ակնկալման, բայց ժամանակը ցույց տվեց ու այսօր մենք ապրում ենք նանոֆիզիկայի հաղթարշավի պայմաններում։ Զարմանալի գիտություն է, ինչով է նա զարմանալի։ Զարմանալի է, որովհետև դա նախ եւ առաջ քվանտային ֆիզիկա է, իսկ քվանտային ֆիզիկայի
աշխարհը էականորեն տարբերվում է մեր ընկալումների աշխարհից, մեր մակրոսկոպական ընկալումների աշխարհից։ Մենք նույնիսկ չենք կարող ընկալել քվանտային ֆիզիկայի օրենքները, բայց մենք պարտավոր ենք այդ օրենքները վերցնել։ Դա այդ օրենքները ապշեցուցիչորեն ճշգրիտ օրենքներ են, շատ զարմանալի օրենքներ են եւ կյանքը ցույց է տվել, որ երբ մենք կառավարվում ենք կամ աշխատում ենք այդ օրենքների օգտագործմամբ, մենք ստանում ենք զարգացման հսկայական հնարավորություններ, տեխնոլոգիապես նաև զարգացման հնարավորություններ։ Ինչ եմ ասում, մեզ համար ընկալելի չեն։ Շատ հանրամատչելի օրինակներ կան, օրինակ հայտնի Շրեդինգերի կատվի օրինակը հավանաբար ձեզ հայտնի է։ Ես եթե պարզեցված ասեմ, մոտավորապես դա հետևյալն է։ Մեզ համար արդյոք ընկալելի է, երբ փակ դուփը բացելիս տեսնում ենք այնտեղ կենդանի կատու, բայց քվանտային ֆիզիկան ասում է, որ մինչև բացելը գուցեև նա կենդանի չէր։ Մենք սա չենք կարող ընկալել։ Նույնիսկ աշխարհի խոշորագույն ֆիզիկոս Ալբերտ Էյնշտեյնն ասում էր, «Էս ինչ է ստացվում, ստացվում է, որ եթե ես լուսինը չեմ տեսնում, ուրեմն նա գոյություն չունի»։ Այդպիսին է նանոֆիզիկան, այդպիսին է քվանտային ֆիզիկան։ Դա հավանականային աշխարհ է։ Մեր մակրոաշխարհը մենք ընկալում ենք համարյա որպես որոշակիացված աշխարհ։ Այս մեր մակրոաշխարհում մենք ամեն ինչ մեզ համար հասկանալի է ֆիզիկայի տեսանկյունից, բայց այդտեղ այդպիսի ընկալումներ կան, մեզ համար ընկալելի չէ, բայց մենք դա պետք է ընդունենք, դա հավանականություններով կառավարվող աշխարհ է, քվանտային ֆիզիկան, եւ նանոֆիզիկան ահա մտել է այդ աշխարհն է ըստ էության, եւ այստեղ է որ զարմանալի ու անակնկալ ու դեռևս ապագայում եւս մեծ անակնկալներով աշխարհ է այն ընկալվելու, որովհետև շատ երևույթներ են դեռ բացահայտվելու, շատ երևույթներ են կիրառություն գտնելու եւ ծառայելու մարդկությանը։ Որոնք են ներկայում ամենահետաքրքիր նանոնյութերը եւ ինչ առանձնահատուկ ուշադրություն են գրավում։ Այսօր նանոնյութերի բազմազանությունը շատ մեծ է եւ այդ նանոնյութերը ստեղծվում են մեծ չափերով, անընդհատ դրանց աղյուսակը մեծանում է, որովհետև ինչպես ասացի, կիրառական հնարավորություններն են շատ մեծ։ Դրանք նյութեր են, որոնք ունեն նանոչափեր, այսինքն դրանց չափերը կարող է տատանվել մի քանի նանոմետրից մինչև 100 նանոմետր։ Այդպիսի նյութեր կան, այդպիսի նյութեր են կիսաղորդչային նանոօբյեկտները, քվանտային կետերը, քվանտային լարերը, քվանտային փոսերը, այդպիսի նյութեր են մետաղական նանոմասնիկները, այդպիսի նյութեր են այսօր շատ մեծ հեռանկար ունեցող երկչափ բյուրեղները, գրաֆենը, սիլիցենենը ու բազմաթիվ այդպիսի նյութեր կան նաև մոլիբդենի սելենիդը, վոլֆրամի սելենիդը, մոլիբդենի սուլֆիդը եւ այլն, այդպիսի շատ երկչափ նյութեր կան, որոնք պատրաստ են մեզ համար շատ զարմանալի եւ պահանջված ծառայություններ մատուցել եւ գիտության ոլորտում եւ կիրառական առումով։ Այդ շատ նյութերում ի հայտ են գալիս երևույթներ, որոնք դեռևս մեզ հայտնի չեն, ամբողջությամբ ուսումնասիրված չեն։ Շատ հետաքրքիր կոմպոզիտային նյութեր կան, նանոմատերիալներ կան, նանոնյութեր, որոնք պատրաստ են, ինչպես ասացի, ծառայելու մարդկությանը, ուղղակի պետք է ժամանակակից ֆիզիկան, նաև հարակից ոլորտները, քիմիան, կենսաբանությունը, մաթեմատիկան օգնեն բացահայտելու այդպիսի
երևույթներում, այդպիսի օբյեկտներում տեղի ունեցող երևույթները եւ բացահայտելու նաեւ այն հեռանկարները, որոնց շնորհիվ նրանք կարող են մարդկությանը ծառայել։ Կպատնեք մի փոքր, որոնք են նանոֆիզիկայի հիմնական հետազոտական ուղղություններն այսօր եւ ինչպիսի ուսումնասիրություններով եք դուք առայժմ զբաղվում։ Նանոֆիզիկան, ինչպես ասացի, շատ արագ զարգացող գիտության ոլորտ է։ Եվ կարելի ասել ուղղություններ բացվում են գործնականում անընդհատ նոր ուղղություններ են գոյանում։ Եվ ես նորից այս մասին խոսում եմ, սկսում եմ հասկանալ, թե իրոք ինչպիսի մարգարեական կանխագուշակում էր Ֆեյնմանի կանխագուշակումը, որ այնտեղ շատ տեղ կա։ Եվ այդ շատ տեղը բացում է շատ հնարավորություններ, որոնք են առաջին հերթին նանոէլեկտրոնիկան է։ Նանոէլեկտրոնիկան է, որը այսօր մարդկությանը ծառայում է, մեզ բոլորիս շատ լավ հայտնի են մեր հեռախոսները, մեր կոմպյուտերները ու բազմաթիվ էլեկտրոնային սարքեր, որոնցում օգտագործվում են նանոչափային օբյեկտներ։ Այսինքն օգտագործվում է այն ֆիզիկան, որը տեղի է ունենում այդպիսի օբյեկտներում, այն երևույթները, որոնք տեղի են ունենում այդ օբյեկտներում։ Նանոէլեկտրոնիկան ինչով է շատ հետաքրքիր։ Դա ավելի կառավարելի ոլորտ է, էներգախնայող է։ Ես համեմատում եմ այս ոլորտը իր նախորդ ոլորտների հետ, միկրոէլեկտրոնիկայի եւ ավելի վաղ վակուումային էլեկտրոնիկայի հետ։ Այս առումով այս ոլորտը, ինչպես ասացի, կառավարելի ոլորտ է, էներգախնայող ոլորտ է, նյութախնայող ոլորտ է, հուսալի գործ առնող ոլորտ է։ Այս ոլորտում սարքերը հեշտությամբ հարմարվեցվում են, մանրաչափացվում են էլեկտրոնային սարքերը։ Բազմաթիվ այսպիսի առավելություններ ունի այսօր նանոֆիզիկան, էլեկտրոնիկայի նախորդ ոլորտների համեմատ։ Հուսալի գործառող ոլորտ է սա, եւ պատահական չէ, որ ինչպես ասացի, հսկայական միջոցներ են ներդրվում ոլորտի զարգացման համար։ Մյուս ուղղությունը, ես իհարկե չեմ կարող բոլոր ուղղությունների մասին խոսել այստեղ, բայց կան կարևոր ուղղություններ, որոնց ուզում եմ այնուամենայնիվ ես անդրադառնալ։ Մյուս ոլորտը սպինտրոնիկան է։ Մենք գիտենք, որ էլեկտրոնը ունի սպին եւ ունի լիցք, ունի սպին, ազատ էլեկտրոնը ունի զանգված որոշակի, խիստ որոշակի, եւ մարդկությունը իդեմս էլեկտրոնիկայի օգտագործում է էլեկտրոնի լիցքը։ Մեր բոլոր սարքերում էլեկտրոնային հիմնական գործող հատկությունը էլեկտրոնի լիցքն է, բայց էլեկտրոնը ունի նաև սպին եւ պարզվում է, որ հնարավոր է ինչպես կառավարել լիցքավորված մասնիկի շարժումը, կարելի է կառավարել նաև էլեկտրոնների կամ ընդհանրապես նանոմասնիկների սպինային վիճակները։ Եվ այս ոլորտը սպինտրոնիկայի ուսումնասիրության ոլորտն է։ Այսինքն բոլոր այն երևույթները, որոնք վերաբերում են սպինային դինամիկային, մարմինների ներողություն, նանոմասնիկների սպինային հատկությունների հաշվառմամբ դիտարկվող դինամիկական երևույթներին, այդ ոլորտը եւս շատ հետաքրքիր կիրառությունների հնարավորություն է բացում։ Այսօր խոսվում է սպինային տրանզիստորների մասին, որտեղ գործող ֆիզիկական օբյեկտը սպինն է, մասնիկի։ Այստեղ շատ կարևոր է սպինային հոսանքների կառավարումը, ինչպես որ էլեկտրոնիկայում էական եւ կարևոր հանգամանքը լիցքային հոսքերի կառավարումն էր, այստեղ դա է դառնում։
Ինչով է սա հետաքրքիր, պարզվում է, որ լիցքային սպինային վիճակները կարելի է ավելի հուսալի կառավարել, կարելի է ավելի քիչ էներգիա ծախսելով կառավարել, եւ այդ պատճառով էականորեն զարգանում է սպինտրոնային սարքերի ոլորտը։ Ու բազմաթիվ սարքեր կան, ինչպես ասացի, տրանզիստորներ, փականներ, դիոդներ եւ այլն։ Ստեղծվում են այդպիսի սարքեր։ Հաջորդ ոլորտը, որի մասին ես կուզենամ խոսել, նանոպլազմոնիկան է։ Դա շատ հետաքրքիր է կապված այն կիրառությունների հետ, որոնք պայմանավորում են էլեկտրամագնիսական դաշտի էականորեն տեղայնացում, ավելի մեծ չափերով տեղայնացում, ավելի ճիշտ կարելի ասել ավելի խիստ տեղայնացում, քան էլեկտրամագնիսական դաշտի ալիքի երկարությունն է։ Դա թույլ է տալիս էլեկտրամագնիսական դաշտը ծառայեցնել մարդկությանը նաև նանո օբյեկտների շնորհիվ։ Նանոպլազմոնիկան հետաքրքիր կիրառություններ կարող է գտնել։ Օրինակ բժշկության մեջ բիոսենսորները այսօր շատ ակտիվ հետազոտվող ոլորտներ են, որտեղ պլազմոնային երևույթները, նանոպլազմոնային երևույթները կարող են էական դեր խաղալ։ Մյուս ոլորտը կարելի ասել երկչափ բյուրեղների ոլորտն է։ Գրաֆեն եւ ես թվարկեցի այդպիսի նյութեր, որոնք նոր հատկություններ են բացահայտում։ Մեզ դեռևս անհայտ հատկություններ են բացահայտում եւ դեռևս շատ գաղտնիքներ էլ ունեն իրենց մեջ ընկալելու առումով։ Այդ նյութերը կարող են ծառայություններ մատուցել բժշկության մեջ, բնապահպանության մեջ։ Ես չեմ կարողանա սպառել այն ոլորտներ, որտեղ այդ նյութերը կարող են ծառայություն էներգետիկայում եւ այլն։ Ես չփորձեմ թվարկումներով բան անել, որտեղ դա հնարավոր չէ։ Դա շատ արագ զարգացող ոլորտ է։ Մեծ հաջողությունների սպասելիքներ կան այդ ոլորտում կիրառական առումով։ Հաջորդ ոլորտը, որի մասին նորից ես կուզենայի խոսել, այսպես կոչված քվանտային բիթերի ստեղծման ոլորտն է։ Դա ֆիզիկայի խնդիր է։ Ստեղծել քվանտային բիթեր, որոնք կարող են դառնալ քվանտային կոմպյուտերների ստեղծման հենք։ Քվանտային բիթերը ֆիզիկական օբյեկտներ են, որոնք թույլ կտան կառավարել վիճակներ եւ այդ վիճակները աշխատեցնել որպես բիթեր։ Մի օբյեկտի վրա դուք կարող եք ունենալ բազմաթիվ բիթեր։ Ես հիմա չեմ ուզում եւ երևի դժվար է այստեղ խորանալ ֆիզիկական նրբությունների մեջ, բայց ուղղակի ասեմ, որ քվանտային բիթը ի տարբերություն դասական բիթի ոչ թե ինքը մի գործողությամբ է սահմանափակվում, այլ միաժամանակ ինքը կարող է կատարել շատ մեծ քանակությամբ, նույնիսկ միլիարդավոր բիթերի համաժամանակի աշխատանք, եւ ստացվում է, որ քվանտային կոմպյուտերների ստեղծումով կարող է եւ մարդկության կյանքը շատ էականորեն փոխվել։ Նույնիսկ դեռևս 90-ականների կեսերին Ամերիկայի ցամաքային զորքերի շտաբի պետը զեկույց է ներկայացնում այն մասին, որ այս ոլորտը, իհարկե դա միայն ավելի շատ վերաբերում է նանոֆիզիկային ու նանոտեխնոլոգիաներին, ասում է այս ոլորտը կարող է ավելի մեծ ներգործություն ունենալ մարդկության կյանքում, քան միջուկային զենքի ստեղծումը։ Իսկ մենք գիտենք ինչ ազդեցություն է ունեցել մարդկության կյանքում։ Ինչու՞, որովհետև թեկուզ հենց այս քվանտային կոմպյուտերների հետ կապված կարող եմ ասել, որ այդպիսի կոմպյուտերների համար
այսպես կոչված գաղտնագրության իրականացումը դառնում է անհնար։ Ցանկացած գաղտնագիր կարող է բացվել, դու պատկերացրեք, թե մարդկությունը ինչքան գաղտնագրեր ունի, որովհետեւ ես շատ չխորանամ, ասեմ, օրինակ, պատկերացրեք բանկային համակարգ իր գաղտնագրություններով։ Ու սա մեծ մարտահրավեր է մարդկությանը, եւ մարդկությունը պետք է նաև պատրաստ լինի նման մարտահրավերների դեմ մարտահրավերներից պաշտպանվելու։ Կարող եմ ասել, որ այն երկրները, որոնք կհաջողեն այս ոլորտում, քվանտային կոմպյուտերների ոլորտում, նրանք կդառնան թելադրող այնպես, ինչպես այսօր միջուկային զենք ունեցող երկրներն են թելադրող աշխարհում։ Հաջորդ ոլորտը, որի մասին կուզենայի ասել, դա արևային էներգետիկայի ոլորտն է, որը այսօր մեզ համար շատ ակտուալ խնդիր է, եւ պարզվում է, որ նանոօբյեկտները կարող են էականորեն փոխել նանոմարտկոցների արդյունավետությունը։ Եվ այստեղ էլ մեծ ներդրումներ են իրականացվում հաջողությունների հասնելու համար ամբողջ աշխարհում, եւ մենք պետք է ասա նկատի ունենանք, որովհետեւ ինչպես գիտենք, մեր երկիրը այլ հանածո էներգա ռեսուրսներով հարուստ երկիր չէ, եւ իրոք փառք Աստծո, որ մենք ունենք խոշոր աղբյուր էներգիայի, դա մեր շուրջ տարյա արևն է, որ ամբողջ Հայաստանի տարածքը ջերմացնում է եւ կարող է նաեւ մեզ ջերմացնել նաեւ ցուրտ ծմերներին, եթե կարողանում ենք այդ էներգիան կորզել նաեւ նանոտեխնոլոգիաների օգտագործմամբ։ Կարևոր ոլորտ է այսօր նանոֆիզիկայի համար բժշկագիտությունը։ Պարզվում է, որ նանոօբյեկտները, օրինակ կիսաղորջային քվանտային կետերը կամ մետաղական նանոմասնիկները կարող են իրականացնել ժամանակակից բժշկական գիտության բոլոր 3 հիմնական գործառույթները, որոնք են դրանք՝ ախտորոշում, դեղերի հասցեական մատակարարում եւ բուժում։ Օրինակ, հայտնի է, որ քվանտային կետերի միջոցով կարելի է այդ 3 օբյեկտներն էլ իրականացնել։ Կախված քվանտային կետերի չափերից նրանք տարբեր ձևով են ներթափանցում, օրինակ մարդու օրգանիզմում վնասված եւ չվնասված տիրույթներ։ Օրինակ, ասենք քաղցկեղային տիրույթ եւ չվնասված տիրույթ։ Տարբեր չափերի օբյեկտներ են կիսաղորջային ներթափանցում եւ քանի որ դրանց չափերից կախված է նաեւ նրանց լումինեսցենտային սպեկտրը, մենք այդ լումինեսցենտային սպեկտրով կարող ենք ասել, թե որ հատվածներում ունենք վնասվածություն։ Այդ քվանտային կետերը կարող են իրենց վրա վերցնել անհրաժեշտ դեղերը եւ դրանք տանել, հասցնել այնտեղ, որտեղ պետք է բուժում իրականացվի։ Եվ վերջապես այդ քվանտային կետերին էներգիա տալով եւ ստիպելով, որ նրանք այդ էներգիայից հրաժարվեն այն տիրույթներում, որտեղ վնասված մասեր կան եւ անհրաժեշտ է այդ վնասված մասերը ոչնչացնել, դրա միջոցով կարող ենք նաեւ բուժում իրականացնել։ Այս ոլորտն էլ շատ կարևորությունը կարծում եմ հասկանալի է եւ շատ արագ զարգացող ուղղություն է։ Նույնպիսի ֆունկցիաներ իրականացնում են նաեւ մետաղական նանոմասնիկները, դրա մասին ես արդեն մի թեթև ակնարկեցի եւ գործնականում չկա այսօր մի ոլորտ, որտեղ նանոֆիզիկան իր հաղթարշավը չիրականացնի։ Դա իհարկե իրականացնում է նանոտեխնոլոգիաների միջոցով համատեղ քիմիայի, կենսաբանության, մաթեմատիկայի այդ հաղթարշավը գնում է։ Դուք ասացիք նաև, թե ես ինչով եմ զբաղվում հիմա, այո, ես նանոֆիզիկայի ոլորտում եմ
իմ աշխատանքը, գիտական աշխատանքներն իրականացնում եւ շատ երկար ժամանակ եմ աշխատել, իմ հետաքրքրությունների շրջանակներում են կիսահաղորդչային նանոօբյեկտները, այսօր նաեւ երկչափ բյուրեղները, ուսումնասիրում ենք ամենատարբեր երևույթներ, բայց հիմնական երևույթները, որոնք իմ ուսումնասիրություններում էական նշանակություն ունեն, ֆոնոնային երևույթներ են։ Ֆոնոնները կվազիմասնիկներ են բյուրեղներում, որոնք ներկայացնում են բյուրեղում ատոմների տատանումային դաշտը։ Պարզվում է, որ այդ կվազիմասնիկներին ևս կարելի է կառավարել, այդ մասնիկների միջոցով կարելի է կիրառություններ իրականացնել եւ այսօր մի հսկա ոլորտ է գոյացել, որը կոչվում է կոչվում է ֆոնոնիկա կամ երբեմն ասում են ֆոնոնային ինժեներիա կամ ճարտարագիտություն։ Դա ոլորտ է, որը նոր հնարավորություններ է բացում կիրառությունների, բայց ինձ այս ոլորտում ավելի շատ հետաքրքրում են էլեկտրոնի եւ ֆոնոնի փոխազդեցությանը վերաբերող հարցեր։ Դրանք կարող են առնչվել եւ էլեկտրոնի սպինին, եւ էլեկտրոնի լիցքին։ Մի խոսքով, ես այդ աշխարհում եմ եւ դա ինձ լիովին բավարարող աշխարհ է, ինձ համար շատ հետաքրքիր աշխարհ է։ Շատ հետաքրքիր աշխարհ է, դա ընդհանրապես նանոֆիզիկան շատ նման է պոեզիայի։ Ինքը այնպիսի զգացողություններ է առաջացնում, որ մարդը ունենում է լավ երաժշտություն լսելիս կամ հաջողված բանաստեղծություն կարդալիս, այդպիսին է նանոֆիզիկան։ Ինքը շատ նուրբ ոլորտ է այսօր ֆիզիկայում, անակնկալներով, հաջողություններով ու հեռանկարներով։ Ինչպես են կառուցվում փորձնական աշխատանքի եւ տեսական արդյունքների փոխադարձ կապը նանոֆիզիկայում։ Շատ հետաքրքիր հարց է դա։ Ես ինքս տեսաբան եմ այդ ոլորտում աշխատող, հասկանալի է, որ եթե մենք այդ հարցի ենթատեքստը բացենք, իրականում ուսումնասիրություններն իրականացվում են այնպես, երբ նույն խումբը եւ տեսական աշխատանք է անում եւ էքսպերիմենտ, կամ մեկ այլ խումբ միայն տեսական աշխատանք է անում, երրորդ խումբը մենակ փորձարարական աշխատանք է անում։ Չնայած հիմա ավելի շատ այն առաջին ուղղությունն է գերակայում, երբ փորձն ու էքսպերիմենտը միասին իրականացվում են։ Բայց շատ հետաքրքիր է, երբ դու տեսություն ես անում եւ տեսնում ես, որ կամ շատ ավելի ուշ ստանում ես քո արած տեսության հավաստիության վերաբերյալ հղումներ։ Դա մեծ երջանկություն է, երբ ասվում է, որ այն, ինչ կանխատեսվել է տեսաբանորեն, մենք դա փորձով հաստատում ենք։ Կարող է նաև փորձեր իրականացվել են փորձեր, կարող է տեսությունը փորձի բացադրել ստացված արդյունքները, փորձով ստացված արդյունքները։ Դա էլ մյուս մոտեցումն է, տեսության ու փորձի մյուս հարաբերակցությունն է։ Բայց ֆիզիկան ասում են փորձարարական գիտություն է։ Ճիշտ է, ֆիզիկան փորձարարական գիտություն է, բայց որպեսզի ֆիզիկայում հաջողությամբ փորձարարություն իրականացվի, շատ կարևոր է հիմնարար գիտելիքի ստեղծումը, հիմնարար գիտելիքի յուրացումը եւ այդ հիմնարար գիտելիքի արկայությամբ փորձերի իրականացումը։ Դա շատ կարևոր հարց է։ Ինչ կրթական ծրագիր է գործում այսօր եւ ինչքանով է համապատասխանում միջազգային ստանդարտներին։
Մենք 2019 թվականին գործարկեցինք առաջադար տեխնոլոգիաներ մասնագիտական կրթական բակալավրական ծրագիրը։ Սակայն ցավոք վերջին շրջանում կառուցվածքային փոփոխությունների արդյունքում այդ կրթական ծրագրի իրականացումը կասեցվեց։ Ես կարծում եմ, որ կասեցումը պայմանավորված է այս ոլորտի ոչ խորքային ընկալմամբ, հատկապես ադմինիստրատիվ շրջանակների կողմից, բայց նաև կարծում եմ, որ անխուսափելի է այսպիսի ծրագրերի վերագործարկման հնարավորությունը։ Դա պետք է անպայման իրականացվի։ Դա կրթական ծրագիր է, որ մենք դեռևս այսօր ունենք ուսանողներ այդ ուղղությամբ ուսուցանվող, չնայած հնարավորություն է ստեղծվել որպես մասնագիտացում այս առարկաներից որոշները դասավանդել, բայց մեր մոտեցումը էականորեն տարբեր է այսօրվա մոտեցումից։ Օրինակ, ես կարծում եմ, որ քվանտային մեխանիկան, որի մասին ես շատ կարճ խոսեցի, պետք է ֆիզիկայի ֆակուլտետում դասավանդվի առաջին կուրսից։ Դա մի աշխարհ է, որը կգրավի անպայման ուսանողին։ Այդ ուսանողը գրավված այդ առարկայով ինքը այլևս կմնա ֆիզիկայի ոլորտում։ Այսօր ֆիզիկայում, եթե մենք չենք գնում այդպիսի փոփոխությունների եւ պահպանում ենք ենթադրենք անցյալ դարի 50-ականներից սկսած ավանդույթները դասավանդման, մենք կարող ենք հետ մնալ, էականորեն հետ մնալ։ Ես կարծում եմ, որ նանոֆիզիկա եւ առաջատար տեխնոլոգիաներ կրթական ծրագիրը պետք է վերաբացվի, կասեցումից պետք է հանվի եւ դա պետք է ուսուցանվի։ Մեր հետազոտությունները ցույց են տվել, որ այդ շրջանում, դրա գործարկման շրջանում ուսանողների կողմից, դիմորդների կողմից հետաքրքրությունը մեծ է եղել եւ լավագույն դիմորդներն են եկել այս ուղղությամբ սովորելու։ Ես կարծում եմ, որ համալսարանի ադմինիստրացիան, նաև ինստիտուտի ադմինիստրացիան գիտակցելով կարևորությունը ի վերջո կգնա այս մասնագիտության վերաբացմանը։ Ես սա ուղղակի զգուշացում եմ համարում, չի կարելի հետ մնալ։ Պետք է, այո, քվանտային մեխանիկան դասավանդել առաջին կուրսից, դա շատ կարևոր է։ Դա մեզ ուղղակիորեն տանելու է այն աշխարհը, որտեղ կրկնում եմ Ֆեյնմանի ասելով շատ տեղ կա։ Մենք չպետք է այդ տեղից հեռանանք։ Դա շատ կարևոր տեղ է։ Եվ վերջում, պարոն Վարդանյան, ինչ խորհուրդ կտաք երիտասարդ հետազոտողներին։ Երիտասարդ հետազոտողներին, քանի որ արդեն մեր խոսակցության ուղղությունը հայտնի է, հազիվ թե ես խորհուրդ տամ, որ իրենք բանաստեղծություն գրեն կամ երաժշտությամբ զբաղվեն, չնայած հոյակապ կլինի այդ ամենը, ես ուղղակի խորհուրդ կտամ լուրջ վերաբերվել ֆիզիկային նախ եւ ավելի լուրջ վերաբերվել նանոֆիզիկային։ Ես ինչպես ասացի, դա մի ոլորտ է, որ քեզ կվերցնի ու կտանի։ Դու այլևս ոչ մի բանի մասին չես մտածի։ Քո օրը, քո ընկալումները լրիվ այլ կլինեն կողքի մարդկանց ընկալումներից ու օրերից։ Գիտությունը զարմանալի ոլորտ է, որը մարդուն տալիս է ազատություն, մտածելու ազատություն, խոսելու ազատություն եւ մարդը այդ ազատությունը առարկայորեն սկսում է վայելել։ Իսկ դա ամենամեծ բանն է։
ամենամեծ բանը մարդու համար ազատությունը վայելելն է։ Ես կարծում եմ երիտասարդների համար, թեկուզ եթե իրենք այս մասնագիտությամբ էլ չեն, իրենք պետք է սովորեն ազատությունը վայելել։ Դա է երջանկացնում մարդուն դարձնում իր բոլոր հնարավորություններով գործող եւ նա հաստատ մեծ հաջողությունների կհասնի, եթե կարողանում է իր ազատությունը վայելել։ Ես երիտասարդներին դա կցանկանամ, հատկապես մեր երիտասարդներին, որոնցից մենք մեծ սպասելիքներ ունենք։ Մենք լավ երիտասարդություն ունենք պոտենցիալի առումով, բայց կարող եմ ասել, թող ներվի ասվել իհարկե, ոչ խոհեմ երիտասարդություն ունենք, իրենց ամենաթանկագին կապիտալը ժամանակը անփութորեն ծախսելու առումով։ Ես կուզենամ, որ գիտակցվի ժամանակի կարևորությունը եւ այդ դեպքում մեր երիտասարդները մեծ հաջողությունների կհասնեն։ Շնորհակալություն բովանդակալից եւ հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շատ շնորհակալ այս հարցազրույցը կազմակերպելու համար։ Ես կարող եմ ամեն ինչ չկարողացա ասել, բայց փորձեցի ինչ-որ բաներ ասել, փորձեցի կողմնորոշել եւ դա իմ պատկերացումն է, չգիտեմ, ձեր պատկերացումները գուցե այլ են, բայց ես կյանք ապրած մարդու տեսանկյունից եմ ասում, դուք որոշեք ճիշտ եմ թե չէ։